Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ընտրությունը, գիտեք ինչի մեջ է, ոչ թե ինչ-որ ավականու դառնալու կամ ինչ-որ կուսակցությունների կամ ինչ-որ խմբավորումների կամ ինչ-որ կոմունալ հարցերը լուծելու ջրի, ինչ-որ ասֆալտի կամ վերելակի մեջ է ընտրությունը, ով լավ կառուցի կվերանորոգի վերելակը կամ ով լավ ճոպանուղի կկառուցի և այլն։ Ոչ, այս պահին ընտրությունը մեր լինելու կամ չլինելու մեջ է։ Այս պահին մեր ընտրությունը մենք կարողանում ենք ձևավորել ժամանակավոր կառավարություն, որը պետք է ունենա հստակ առաջադրանք կազմակերպել մեր ազգային անվտանգությունը, թե ոչ, դրա մեջ է լինելու ընտրությունը, և դրա մեջ է։ Եվ այսօր մեր հայրենակիցները քաջ գիտակցում են, որ թուրքը այլևս նաև Երևանում է, այլ ոչ թե միայն սահմաններին է, գեղարքունիքում է, սոտկում է, վայոց զորում է, ջերմուկի մատույցներում է, կամ ներքին հանդում է, կամ Գորիսի մատույցներում է, այլ այսօր թուրքը Երևանում է։ Հետևաբար այդ թուրքին մենք պետք է վերացնենք և այդ թուրքից պետք է ազատվենք։ Սրա կռիվն է, սրա պայքարն է, այսինքն այս տիրույթում է մեր պայքարը։